Ռուսաստանի Դաշնությունում երբևէ չեղած մարդուն դեպորտ են առել։ Ինչպես տեղեկացնում է Նորայ Դավթյանի հայրը, Գևորգ Դավթյանը տղային փետրվարի 26-ին վերին Լարսից թույլ չեն տվել շարունակել ճանապարհը, տեղեկացնելով, որ մինչև 2019 թվականը արգելվում է նրա մուտքը Ռուսաստանի Դաշնություն։ Հետո այնտեղ իմացել ենք Ռուսաստանում, որ ինչ որ իր անուն ազգանունս մեկը կա, Լենինգրադից դեպորտ է եղել։ Ինքը այդ անձնավորությունը չի։